74 մահվան դեպք 1 տարում, որից միայն 19-ն է հակառակորդի կրակոցից։ Բանակում ոչ մարտական պայմաններում արձանագրված մահերի թիվը շարունակում է աճել։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից հայտնում են, որ արձանագրված մահվան դեպքերից միայն 42-ն է կապված ծառայության հետ։ 2021 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում և Արցախի Հանրապետության պաշտպանության բանակում արձանագրվել է զինծառայողների ծառայության հետ կապված 42 մահվան դեպք, որից 19-ը հակառակորդի կողմից կատարած սպանություններ, 5-ը ներքին սպանություններ, 5-ը ինքնասպանություններ և ինքնասպանության հասցնելու դեպքեր, 4-ը ծառայության հետ կապված ավտովթարներ, 2-ը դժբախտ պատահարներ, 2-ը հիվանդության հետևանքով մահվան դեպքեր, 2 զենքի օգտագործման կանոնների խախտման հետևանքով մահվան դեպքեր, 3-ը մարտական ծառայության կրելու կանոնների խախտման հետևանքով մահվան դեպքեր։ 32 դեպքում զինծառայողների մահը վրա է հասել այլ հանգամանքներում։ 11-ը տեղի ունեցել ավտովթարի, 15-ը հիվանդության, 4-ը ինքնասպանության և ինքնասպանության հասցնելու, 2-ը դժբախտ պատահարների հետևանքով։ Ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյանը կարծում է, որ զինված ուժերում չեն քչանում ոչ մարտական պայմաններում մահվան դեպքերը, քանի որ այնտեղ շարունակում է տիրել քրեական ենթամշակույթը։ Մշտապես է եղել խնդիրը, բայց հատկապես պատերազմից հետո 44 օրյա դա ավելի խորացավ եւ իր հետևանքները մենք տեսնում ենք բանակում։ Գործ ունենք հասարակության հետ, որտեղ ոչ բանակը նույնականացվում է ոչ թե հայրենիքը պաշտպանելու կամ ընդհանրապես ինքնապաշտպանության գործիքակազմի, այլ նույնականացվում է քրեական ենթամշակույթ ունեցող ինչ-որ տարերի հետ։ Եվ հիմնականում դա է պատճառը, որ բանակում էլ տղաների միջև ծագում են նույն վեճերը, ինչ քրեակատարողական հիմնարկներում։ Այդ մաքրել, չմաքրել, բարձր խոսալ, ցածր խոսալ, տարբեր-տարբեր բաներ, ընդհուպ միջև, օրինակ, այդ on-line խաղեր կոչվածի պատճառով որոշ դեպքերում նաև պարտքով գումար վերցնել, չվերադարձնել, տարբեր-տարբեր խնդիրներ։ Այս ամենից ելք նստ ռազմական փորձագետի բանակի նոր մոդելի ձևավորումն է, մոդել, որը կհարմարեցվի մեր մենթալիտետին։ Ճանցային հարաբերություններով պայմանավորված այդ ցավալի դեպքերը, որոնք որ տեղի են ունենում, ընդհանրապես կապված են մեր բանակի մոդելի հետ, ես ամեն դեպքում այդպես եմ կարծում, եւ բանակի մոդելի փոփոխման դեպքում հնարավոր է մեղմել կամ պակասացնել այդ թվերը, բայց ոչ վերացնել։ Բանակում ըստ պաշտոնական վարկածի ոչ մարտական պայմաններում մահվան վերջին դեպքը գրանցվել է մարտի 16-ին։ Հանրապետության հարավային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի տարածքում հայտնաբերվել էր ժամկետային զինծառայող շարքային Էդուարդ Ռուստամյանի դին հրազենային վիրավորումով։ Նարեկ Գևորքյան, Արման Ղարաջյան, Մեդիա Հաբ։